Salam. Այսպես, դե եկեք սկսենք սկզբից, եկեք սկսենք տառերից, ուրեմն ֆրանսերենի այբուբեն, լատիներենի այբուբենի վրա նման, որը բաղկացած է իր 26 տառերից, donc հիմա այսպես պահեմ, կարծում եմ տեսնում եք, ինձ տեսնել այդքան էլ կարևոր չի, կարևորը տառերը տեսնեք, donc A, B, C, D, E, F, G, H, I, J, K, L, M, N, O, P, Q, R, S, T, U, V, W, X, Y, Z. Voilà, ça մեր ֆրանսերենի այբուբենն է, բավականին բարդ, բավականին այբուբեն։ Դուքու այբուբենը կնկարեմ, կտեղադրեմ ստորիում, որ եթե հանկարծ միայն այբուբենը չէ, բոլոր դասերը կնկարեմ, կտեղադրեմ ստորիում ու մեղթար տառեր թարսեն։ Zut, Noyan John, լավա ասեցիր, ça c'est vrai. Je sais pas penser à ça. J'ai vraiment pas չեմ մտածել ոնց կարող եմ պահել։ Bon, տարբերակը կգտնեմ երեխեք։ Հասկացա։ Մի քիչ թարսայրում գայ, ça c'était trop bien. Մի քիչ որներ թարսի գայ։ Donc, ես մի moyen կգտնեմ, հա, մինչև ուրբաթ ոնց անեմ, որ դուք տառերը ճիշտ տեսնեք։ Երևի պետք է կամերան թեքնեմ, կամ հայլի։ Je vais trouver un moyen, mais ոնց հիմա չեմ գտել տառերը դուքու c'est facile։ Ուրեմն, մեր այբուբենի տառերի մեջ մենք A տառի հետ ունենք բավականին տառամյացություններ։ Բավականին։ Ունենք տառամյացությունները, որոնք շատ դժվարություն են առաջացնում հիմնականում մեր հայերիս մեջ կարդալու համար, որովհետև մենք սովորենք կարդալ այն, ինչը տեսնում ենք։ Դուք ուրեմն առաջին մեր տառամյացությունը, որի մասին ես այսօր ուզում եմ ձեր հետ խոսել, դա A-ի տառամյացությունն է։ Ուրեմն A և I տառերը միասին մենք կարդում ենք E, բաց E, բարևնարդ։ Ուրեմն, մի հատ էլ եմ ասում, A-I տառեր, երկու տառերը միասին մենք կարդում ենք E, բաց E, ոչ թե E, ոչ թե E, այլ E, բաց E։ Հիմա տեսեք, օրինակ, ավել բառի մեջ, ավել, որով որ մենք ամեն օր տուն ենք մաքրում կամ գործ ենք անում, ավել, կարդում ենք բալե, տեսեք, դուք թարսեք տեսնելու, չգիտեմ ոնց եմ անելու, ավել, բալե, B-A-L-A-I, բալե, բալե, ավել, մի հատ էլ ասեմ, բալե, տեսեք էի արտասանությունը, են բաց է հնչում, բալե, ավել, սովորական ավել, որով որ մենք ավլում ենք, բալե, դա ավելներ, հաջորդ բառը, որի մեջ մենք հանդիպում ենք նորից A-ի տառամյացությունը, որը կարդում ենք դա աթոռն է, une chaise, գրվում է, այստեղ, եթե նկատեցիք, une chaise, C-H-A-I-S-E, une chaise, աթոռ, ուրեմն, chaise տառակապակցության բառի մեջ, ներողություն, chaise բառի մեջ, մենք եթե ուշադիր եղաք, ունենք երկու տառամյացություն, առաջինը CH, երկրորդը AI, մենք այսօր կենտրոնանում ենք AI տառամյացության վրա, որովհետև դա ենք սովորում այսօր, donc une chaise, չենք ասում une chaise, ասում ենք une chaise, աթոռ, une chaise, մի հատ ինձ կասեք շատ եմ արագ գնում, թե սավա կարողանում եք հետևել, ասեք, որ իմանամ առաջ գնամ, թե սպասեմ ձեզ, կներեք,
Ուրեմն, մինչև դուք կպատասխանեք, ես մի հատ էլ կրկնեմ, որ այսօր ուրեմն սովորեցինք սովորում ենք AI տառամյացությունը եւ սովորեցինք երկու բառ, շնորհակալ եմ, գրում եք, որ լավ է, մերսի։ Donc, ուրեմն ունենք AI տառամյացությունը, սովորում ենք այսօր AI տառամյացությունը եւ սովորեցինք երկու բառ։ Ուշադիր։ Un balai, avel եւ une chaise, աթոռ։ Avel եւ աթոռ։ Եվ ամենագեղեցիկ բառը, որ հիմա սովորելու ենք AI տառամյացությունով, դա aimer բառն է, սիրել։ Aimer բառը չէ, շատ կներեք, բայը, շատ ներողություն, բայը, ոչ թե բառը, կներեք։ Մի քիչ բան եմ լինում, պեղչոբեմ։ Donc, aimer, սիրել, գրվում է AIMER, այստեղ խոնարհված տարբերակն ենք մենք տեսնում, որի համար ես հիմա ձեզ կասեմ, չէ գաջան, գրվում է AIMER, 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 voilà, սիրել բայն է, ամենագեղեցիկ բայերից մեկը երևի բոլոր աշխարհի լեզուներում։ Հիմա ուզում եմ, որ նաև մենք սովորենք aimer բառի խոնարհված տարբերակը։ J'aime, ես սիրում եմ։ Aime, j'aime, je, մեր առաջին դեմքը, ես, j'aime, ես սիրում եմ։ Ուրեմն, aimer, սիրել, j'aime, սիրում եմ։ Հիմա մի փոքր ավելի ուշ, արդեն երբ որ ես կասեմ անձնական դերանունները, արդեն կարողանանք երևի ավելի գեղեցիկ փոքրիկ նախադասություն կազմել aimer բառով։ Donc, ուրեմն, երեք բառ, un balai, աթոռ, avel, une chaise, աթոռ եւ aimer, սիրել։ Սովորեցինք երկու գոյական եւ մեկ բայ։ Երկու գոյական, un balai, une chaise եւ մեկ բայ aimer, սիրել։ Ուրեմն, ես ուզում եմ նաեւ իմ շատ սիրելիներ, որ մենք շատ ուշադրություն դարձնենք գոյականների սեռին, որովհետև ֆրանսերենում գոյականների սեռը սովորելու համար ցավոք մենք չունենք ոչ մի, այսպես ոնց ասեմ, ոչ մի հրաշք տարբերակ չունենք։ Մեր միակ տարբերակը սովորելու դա հիշելն է։ Ինչպես անել, որ հիշել, պարզապես անընդհատ կրկնելով, անընդհատ վերհիշելով, անընդհատ բառերը օգտագործելով, մենք պետք է սովորենք գոյականների սեռը, ուրիշ ոչ մի տարբերակ չունենք ցավոք բառերը սովորելու համար։ Դրա համար խնդրում եմ, երբ որ արտասանում եմ բառերը, խնդրում եմ, որ ուշադիր լինեք եւ անպայման ձեզ մոտ գրի առնելուց միշտ գրի առնեք գոյականով իր հոդով, այսինքն գոյականը նշեք արական ցեռի է, թե իգական ցեռի է, որպեսզի հետո ավելի հեշտ կարողանաք օգտագործել։ Մի հատ էլ եմ կրկնում 3 այսօր բառերը, որ սովորեցինք, առայժմ սովորեցինք, ուրեմն un balai, avel, ուշադրություն, un balai, մեկ աթոռ կամ մեկ avel, արական ցեռի է ավելը, un balai, une chaise, աթոռ, իգական ցեռի է եւ aimer, բայ, որի խոնարհումը հետո կսովորենք։ Donc, un balai, une chaise եւ aimer։ Սովորեցինք այսօր առայժմ 3 բառ։ Հիմա, որպեսզի անցնենք մի քիչ ավելի առաջ, բարևիկեն ջան, որպեսզի անցնենք մի քիչ ավելի առաջ, բացի պարզապես բառեր սովորելուց, ես շատ կուզեմ, որ մենք նաև սովորենք պարզապես բառեր։
ուղղակի բառեր, ասենք, որոնք հանդիպում ենք, ասենք, օրինակ ողջունելուց, ինչպես ենք ողջունում մեկս մեկին։ Անցնենք մեր ողջունելու տարբերակների։ Ունենք ողջունելու տարբերակների, թղթերս խառնշտում եմ իրար, որ ճիշտ թղթը հանեմ։ Ուրեմն, ողջունելու տարբերակների ունենք մի քանի ձևեր։ Donc, bonjour, բարև, դա ամենա պաշտոնական, հա, ավելի պաշտոնական տարբերակն է։ Պարզապես bonjour, salut, ողջույն, որն ավելի ընկերական է, ավելի երիտասարդական, ես կասեի, salut-ով հիմնականում ողջունում են երիտասարդները։ Շատ հազվադեպ կտեսնենք, որ ասենք տարիքով մամիները իրար ասեն salut ողջունելուց։ Ça peut arriver quand même. Donc ունենք bonjour, salut, hi, շատ հաճախ, շատ հազվադեպ են անում, բայց անում են այդպես։ Bon, այդ տարբերակներն ունենք։ Ուրեմն salut Արտակ, ուրեմն donc ունենք հիմա ներկայանում ենք։ Ող բարևեցինք իրար bonjour, հիմա ներկայանում ենք։ Je m'appelle Aline. Je m'appelle Aline. Այսինքն իմ անունը Ալինա է։ Bonjour, je m'appelle Aline. Բարև ձեզ, իմ անունը Ալինա է։ Bonjour, je m'appelle Aline. Ասենք խոսում է ինչ-որ մեկը դիմացից, ու ասում է bonjour, je m'appelle Արտակ։ Արտակն առաջինը դիմացից տառերով։ Bonjour, je m'appelle Արտակ։ Ինքն էլ է ներկայանում իր փոխարեն, իր կողմից եւ ասում է բարև ձեզ, իմ անունը Արտակ է։ Պատասխանը ասում ենք enchanté։ Մի հատ էլ եմ ասում enchanté։ Ուրախ եմ, զգացված եմ։ Enchanté, ուրախ եմ, հաճելի էր։ Ուրախ եմ, հաճելի էր։ Enchanté, ուրախ եմ, հաճելի էր։ Enchanté։ Մի հատ էլ կրկնեմ այդ բառակապակցությունները, հա, որ սովորեցինք, ուրեմն bonjour, je m'appelle Aline, դիմացինս պատասխանում է je m'appelle bonjour, je m'appelle Արտակ, եւ ես պատասխանում եմ enchanté, Արտակը նորից է պատասխանում է enchanté. Eh ben c'est bien. Voilà, mais Edmond grelé, bonjour, je m'appelle Edmond et ma date de naissance est 14 août 2005. Bah, bravo Edmond, ça c'est trop bien, ce qui veut dire que tu sais même ta date de naissance, c'est excellent. Donc, voilà. Հիմա եկեք մի հատ նորից, որ չմոռանանք այն բառերը, որ սովորել ենք, հա, մի հատ փոքրիկ նորից վերհիշենք բառերը, հետո անցնենք շարունակությանը։ Ուրեմն որ բառերն էինք սովորել, ով կարող է գրի հիմա արագ։ Ավել, ոնց են ասում ֆրանսերենում։ Ավել, այն ավելը, որով որ մենք ավլում ենք։ Ավել, օգտագործել ավել, ոնց ենք ասում։ Տեսնեմ հիշում եք, կարող եք գրել։ J'attends, սպասում եմ, տեսնեմ կարող եք գրել, թե չէ։ Allez, bon, ինձ թվում է իմ կապի հետ ինչ-որ մի խնդիր կա, որովհետև ես ձեր գրածները չեմ կարողանում տեսնել։ Voilà, Սրփուհին գրեց ballet, bravo, un ballet, super, parfait, c'est juste génial, շատ ապրեք, շատ լավ գրել եք, Սրփուհին շատ արագ գրեց նաև իմ շեզը, բայց du coup մենակ մի հատ փոքրիկ ուղում բալեի վերջում ը դնելը պարտադիր չի, բալե, ոչ թե պարտադիր չի, այլ պետք չի, որովհետև ան բալեի վերջում ը չկա, ան բալե առանց ը-ի վերջում, chaise, une chaise à tort, Վիկա ջան, chaise-ը գրվում է C-H-A-I-S-E, parfait, Արմինե ջան ապրես, C-ն շատ ճիշտ էր գրված, chaise-ը ճիշտ էր գրված, Նելի երևի 8104 chaise-ից վերջում Z մի գրեք, այլ S-ը դրեք, voilà, parfait, հիմա դուք ոնց էինք ասում ուրախ եմ, բալե Սոնա ջան, այո, BAL, այո, parfait, ոնց էինք ասում ուրախ եմ, հիշում եք,
ոնց ենք ասում bonjour, ասենք je m'appelle Aline, պատասխանը ոնց էր լինում։ Aimer, այո, սիրել բառն էլ է, տեսակ ամենասիրուն բառը մոռացել էի, merci Արմինե ջան, որ հիշեցրեցիր, սիրել ամենագեղեցիկ բայը մոռացել էի, վույ, ամոթ։ Donc, aimer սիրել եւ ուրախ եմ, երջանիկ եմ, որ ձեր հետ enchanté, այո, մենակ enchanté-ն գրվում է միասին, enchanté, parfait, enchanté-ն գրում ենք միասին, enchanté ուրախ եմ, parfait, enchanté, Հայկ ջան, ոչ թե chanté, այլ enchanté, որովհետև chanté-ն արդեն լրիվ ուրիշ բայ է դուրս գալիս, du coup, շատ լավ ապրեք, merci, շատ, որ հետևել եք, լավ ու շադիր եք եղել, du coup, հիմա պետք է ներկայանանք ու ասենք բարևեցինք, ասեց ուրախ եմ բան ես կողմ եք ում, շատ լավ է, հիմա ասում ենք, որ ես ինչ ազգից եմ, je suis content, Օֆելի ջան, եթե աղջիկ ես, ուրեմն content, վերջում ըյով, enchanté, մենք այսօր enchanté բառն ենք սովորել, դրա համար էի հարցնում ես ուրախ եմ բառը, donc, enchanté, ուրեմն գրանցեք ձեզ մոտ, Օֆելի ջան, որ իմանաք, այդ բառն էլ կարող եք օգտագործել, երբ որ մեկի հետ ծանոթանում եք վերջում, donc ներկայանում եմ հիմա, ես ներկայանում եմ, bonjour, je m'appelle Aline, je suis française, ես ֆրանսիացի եմ, կամ je suis arménienne, կամ հայուհի եմ, alors, je suis française, ֆրանսուհի եմ, je suis arménienne, հայուհի եմ, arménienne, երկունը ը վերջում, arménienne, երկունը ը վերջում, voilà, je suis arménienne, parfait, բայց ես ուզեի, որ մենք շարունակեինք ու մի քանի ասենք երկրների անուններ էլ սովորենք, որ իրանց քաղաքացիությունները ես տեսնեմ բերել եմ այդ, voilà, մոտս այդ թուղթը, donc, ես կուզեմ, որ մենք մի քանի ուրիշ երկրների անուններ էլ սովորենք, օրինակ, anglais, je suis anglaise, ես անգլուհի եմ, je suis, donc, française, իմացանք, je suis espagnole, ես իսպանուհի եմ, je suis italienne, իտալուհի եմ, je suis chinoise, չինուհի եմ, je suis russe, ռուս եմ, բայց եկեք մենք մնանք հələ որ հայ մեկի ֆրանսիացի վրա մեզ այդ երկու հատ լավ է, donc, je suis française, ֆրանսուհի եմ, je suis arménienne, հայուհի եմ, բայց նաև իմացանք, որ կա je suis anglaise, անգլուհի եմ, մի հատ բան ասեմ, ինչու համար եմ ես շեշտված ասում je suis arménienne, որովհետև հայուհի եմ, եթե ես լինեի արական ցեղի ներկայացուցիչ, կասեի je suis arménien, հայ եմ, ոչ թե հայուհի, voilà, donc, je suis arménienne, mais je suis arménien, եթե հայ եմ, արական ցեղի եմ, donc, ուրեմն, կա anglais, je suis anglaise, ես անգլուհի եմ, je suis française, je suis espagnole, իսպանուհի, je suis italienne, իտալուհի, je suis chinoise, չինուհի եմ, je suis russe, ռուս եմ, alors, այստեղ խորեն ծրպուհին ինձ գրել է origine arménien, այո, origine arménien այդ դեպքում պետք է օգտագործենք օժանդակ բայը, խորեն ջան, այսինքն պետք է ասենք je suis d'origine arménienne, ակունքներով հայ եմ, ազգությունով հայ եմ, je suis d'origine arménienne, իմիջալոց բոլորիդ համար եմ ուզում ասեմ, մարդը կարող է լինել d'origine arménienne, mais de nationalité française կամ ռուս, մարդը կարող է լինել ակունքներով, ծնունդով հայ, բայց քաղաքացիությունը կարող է լինել ուրիշ երկրի, այսինքն նույն ֆրանսիացի կամ չիլը, donc, մի հատ էլ ուրեմն կրկնենք, bonjour, je m'appelle Aline, je suis arménienne et je suis professeur, և ես ասենք ուսուցիչ եմ,
Կամ կարող եմ ասել je suis interprète, ես թարգմանիչ եմ, je suis, je sais pas, je suis ինչ եմ, մասնագիտությունով, donc եկեք professeur բառը եւ interprète բառը այսօր սովորենք, որպեսզի կարողանանք օրական մի օրը մի բառ հա սովորել, կամ եթե ուրիշ մասնագիտություն ունեք, գրեք սիրով կասեմ այդ մասնագիտությունը, donc bonjour, je suis Aline, je m'appelle Aline, pardon, je m'appelle Aline, je suis de nationalité arménienne, comme je suis française. Voilà. Այդպես։ Եվ մի հատ էլ հիմա նայեք, ուզում եմ, որ մենք այսօր սովորենք նաև être բայը։ Մեր օժանդակ բայերից է ֆրանսերենի, որը բավականին շատ օգտագործվում է հոլովների մեջ, բավականին շատ ենք ասենք իրան օգտագործում, երբ որ խոսում ենք մասնագիտությունից կամ մեր լինելուց։ Être բայը, լինել բայը։ Ուրեմն, être բայը խոնարհվում է je suis, tu es, il est, elle est, nous sommes, vous êtes, ils sont, elles sont. Միատել. Je suis. Հիմա նենց կուզեի ասեի կրկնեք հետևիցս։ Ոնց որ դպրոցում էի ասում, հետ չեմ կարող։ Այսինքն կարող եմ, բայց չեմ կարծում, որ կլսեմ ձեր ձայնը ցավոք։ Bon, je suis, tu es, il est, elle est, nous sommes, vous êtes, ils sont, elles sont. Donc, je suis Aline, comme je m'appelle Aline. Այո, խորենջան շատ խորեն սրբուհի, չգիտեմ հիմա խորենն ագծում, թե սրբուհին, բայց tu es es, տեն հանեք, վերջում, tu es, je suis, գիտեք ինչ եմ մտածում, ես կարող եմ միգուցե արագ գրել, Esther, je sais même pas, alors attendez, je vais essayer de le faire, je suis, voilà, tu es, il est, voilà, nous sommes, vous êtes, ils sont. Maintenant, ils sont. Par contre, yes, voilà. Donc, rentrem. Ձեզ ուղարկեցի, հիմա կարող եք տեսնել։ Մանեջանապրես շատ լավ գրել էիր։ Donc, je suis, tu es, il est, comme elle est, nous sommes, vous êtes, ils sont, elles sont. Ուրեմն, je suis arménienne. Ես հայ եմ։ Այդ խմբը թարգմանվում է ես եմ, դու ես, նա է, մենք ենք, դուք եք, նրանք են։ Voilà, մեր սովորական n-ն է, ես m-ն է։ Je suis arménienne, ես հայ եմ, je suis française, suis m-ն է։ Հիմա կարող ենք նաև իմիջալոց ներկայանալուց ասել je suis Aline, ես Ալինն եմ, je suis Madame Hakobian, ես Տիկին Հակոբյանն եմ, je suis professeur de français, ես ֆրանսերենի ուսուցչուհի եմ։ Voilà, ինչպես ուզենք ասենք, voilà, կարող ենք ներկայանալ։ Je suis, tu es, il est, Milidjan, pas sexe, tout bien, nous sommes, vous êtes, ils sont. Parfait. Voilà, c'est trop bien. Donc, du coup, masnagitutuna setting, enchantena setting. Ah oui, donc je suis de Poissy. Yes, Poissy, Karakitem. Bon, quand ça me paraît, vous l'avez lu, Heshlini, hein, Zerhamar. Tessék, Oureman. Je m'appelle Aline, comme je suis Aline. Je suis arménienne comme je suis française. Je suis de Paris. Yes, Parisit. Voilà. M. Yes, Parisit. M. Je suis de Paris. Parisit. M.
մի հատ փոքր բան ասեմ, հուսով եմ շատ չեմ խճճի ձեզ, բայց տեսեք, ուրեմն երբ որ մենք օգտագործում ենք դն, je suis de Paris, ուզում ենք ցույց տալ, ոնց որ օգտագործենք մենք մեր հայերենի բացառական հոլովը it, Փարիզից եմ, je suis de Paris, Փարիզից եմ, c'est bon. Կարողացա բացատրել ինչ եմ ուզում ասեմ, կարող եք ասենք je suis de je sais pas je suis de Lyon, Lyonից եմ, je suis de Erevan, voilà, je suis de Rouen, քաղաքը, տեղայո, par exemple, սոնան je suis de Rennes, Rennes-ից ենք, կամ ասենք je suis d'Erevan, Երևանից եմ, vous voyez, donc voilà. Դա այդպես, voilà, ինձ անգ է գալիս կներեք անդրդեմ, որովհետև, voilà, հիմա, ինչ էի ուզում, կուզեմ հիմա, որ մի հատ գնանք, կրկնենք, այա, ինձ մի վարկյան խնդրում եմ կներեք, je suis de Pau. Voilà, mon étudiant Tishtalou, c'est ça, c'est vraiment vrai, parfait. Voilà. Սա էսպես, հիմա ինձ կասեք խնդրում եմ, եթե կարելի է, մենք արդեն ինչքան ժամանակ միասին եթերում ենք, որ ես իմանամ կարող ենք արդյոք շարունակել, թե պետք է ես լայվը ձայնագրեմ, որպեսզի կարողանանք հետո դիտել, չգիտեմ, ինձ մի հատ կգրեք, մանես Մոսկվայից բարև, ինձ մի հատ կգրեք, խնդրում եմ, տեսնեմ քանի րոպե, որ մենք եթերում ենք, խնդրում եմ, նոմ ջուքու նայք, ուրեմն, այսօր մենք սովորեցինք, եկեք մինչև դուք կգրեք, մենք քանի րոպե եթերում ենք, voilà, Arminet Martirosyan est de Strasbourg, je suis de Strasbourg, parfait, trop bien, հիմա մի հատ, մինչև դուք կգրեք նախ մենք մեզ քանի րոպե ամենացել, որ մենք եթերում ենք, և մինչև կգրեք, ասենք դուք ամեն մեկդ որտեղից եք, ես կշարունակեմ մի հատ նայել, թե դուք ինչ եք նախ ինձ գրում և հետո կշարունակենք առաջ, կգնանք առաջ. Ah, parfait, donc on a encore largement le temps. Merci Սոնա ջան, Սոնան գրում է, որ դեռ ընդամենը 37 րոպե մենք եթերում ենք, donc բավականի ժամանակ ունենք. Ուրեմն, սիրելիներս, այսօր նաև ուսում եմ, եկեք մի հատ էլ սենց ռեպետե անենք, հա, բառերը, որ սովորել ենք, այդ մինչև այս, որ ինչ սովորել ենք, մի հատ այդ ամեն ինչը ռեպետե անենք սիրում, որ մեր մեջ մտնի, լավ, պինդ ամրանա, որ կարողանանք շարունակել առաջ. Ուրեմն սովորեցինք, որ այբուբենի տառերի մեջ մենք ունենք ատառը, որը ունի բավականին շատ տառամյացություններ, որոնցից առաջինը, որ մենք այսօր սովորեցինք, ա-ի տառամյացություններ. Ա-ին, որը կարդացվում էր է, բաց է, արտահայտիչ է. Սովորեցինք 3 բառ, որոնք է-ով էին, գրվում են ա-ի, բայց մենք կարդում ենք է. Օրինակ, un balai, avel, une chaise, աթոռ, նրանց համար ովքեր նոր միացան, un balai ոչ թե avel, ոչ թե ավելորդ կամ ինչ-որ բան, այլ avel, օգտագործելու avel, որով մենք գործ ենք անում, une chaise, աթոռ և aimer, ամենագեղեցիկ բայը, սիրել, հետո, ներկայանալը սովորեցինք, bonjour, je m'appelle Aline, բարև ձեզ, իմ անունը Ալինա է, կամ bonjour, je suis Արտակ, ես Արտակն եմ, և պատասխանում էինք, enchanté, ուրախ եմ, գոհ եմ, որ ձեզ հետ ծանոթացա, ուրախ եմ, հաճելի էր, այո, ա-ին ենք կարդում, Միլի ջան, ճիշտ ես հասկացել, հետո, ներկայանալը շարունակելու համար, ուրեմն ասում ենք, je suis française, ես ֆրանսուհի եմ, je suis arménienne, ես հայուհի եմ,
je suis professeur de français, yes, français nous ուսուցչուհի Voilà, donc je suis, yes, ինչ-որ մի բան եմ, այսինքն մեր օժանդակ եմ բայնը, լինել բայնը։ Մեկ էլ եկեք անշանտեղ խորեն սրբուհի, չգիտեմ, որ մեկ դա եթեր մեր հետ ուղիղ կապի մեջ։ Donc, հիմա եկեք մի հատ էլ կրկնեմ այդ խբայը, բոլորիս համար, Ռուբենովնա գրել է j'ai faim։ Պետք է մամայդ ասա, ես այդտեղ չեմ կարա քեզ օգնեմ, j'ai faim նշանակում է սոված եմ։ Donc, եկեք մի հատ էլ կրկնենք այդ խբայը, լինել բայը, որ նորից լավ ամրապնդվի ու շարունակենք առաջ։ Donc, bonjour Hélène, je suis, yes եմ, tu es, դու ես, il est, elle est. Nous sommes, vous êtes, ils sont, elles sont. Ես եմ, դու ես, նա է, մենք ենք, դուք եք, նրանք են։ Voilà. Ուրեմն այդ խբայը je suis, tu es, il est, nous sommes, vous êtes, ils sont, elles sont. Այդ էլ մեր այդ խբայը։ Հիմա իմ հարգելիներս, ինքան սովորել եմ, որ աշակերտներիս ասում եմ երեխեք ջան, հիմա ձեզ էլ եմ ասել երեխեք ջան։ Donc ջուքու, երեխեք ջան։ Այդ խբայից հետո ուզում եմ, որ մենք այսօր երեխեք եթե հանգարց շատ է, ինձ ասեք, եթե ինֆորմացիան շատ է, ինձ ասեք, որ բան անեմ քիչ տամ անցնենք մենակ կրկնելուն, եթե կարծում եք, որ շատ է ինֆորմացիան մենակ ինձ գրեք լավ, ուզում եմ, որ հիմա մեկ էլ անձնական դերանունները սովորենք, այսինքն նույնսանք այնց բառերը, որ ինձ թվում է պետք է, որ իմանաք, կայանել են, եթե կարաք ձեր դիսկուսիոնը մի քիչ ուրիշ տեղ անեք, մեզ ավելի հետաքրքիր կլինի։ Donc անձնական դերանուններն ասենք։ Okay, գնացինք, շատ լավ է, եթե Միլին ասում է լավ է, քանի մյուսներն էլ կգրեն հիմա։ Donc անձնական դերանունները, ուրեմն je, tu, il, elle, nous, vous, il, elle։ Ուրեմն մի հատ եմ կրկնում, դրանք սովորական անձնական դերանուններն են։ Donc je, tu, il, elle, nous, vous, il, elle. Այսինքն ես, դու, նա, il, elle-ը դա տղայի եւ աղջկա դեպքում, հա, il-ը տղայի դեպքում, elle-ը աղջկա դեպքում։ Nous, vous, il avec un S, elle avec un S հոգնակի դեպքում։ Donc, հիմա ես կփորձեմ տակը ձեզ գրել դրանք անձնական դերանուններն են, ոչ շեշտված, սովորական անձնական դերանուններն են։ Donc, գնացինք, je, tu, il, elle, nous, դա ուզում ես գրես։ Ուй, տղաս եկել է նայում, թե ես ոնց եմ դաս տալիս ու դուքու հարցնում եմ մենոյցա ինքն է ուզում գա իմ փոխարեն գրի։ Մի քիչ դժվար կլինի ինքը որ գրի։ Mais bon. Je, tu, il, elle, nous, vous, il, elle. Ես, դու, նա, մենք, դուք, նրանք։ Սրանք մեր սովորական ոչ շեշտված անձնական դերանուններն են։ Այսինքն ինչ եմ ասում ոչ շեշտված, որովհետև այս անձնական դերանունները մենք օգտագործում ենք բայը խոնարհելու ժամանակ։ Այսինքն երբ որ ասում եմ je suis, ես եմ, tu es, դու ես, il est, այդ դեպքում, այսինքն երբ որ մենք սովորական նախադասություն ենք կազմում, այդ դեպքում օգտագործում ենք ոչ շեշտված անձնական դերանունները։ Շեշտված անձնական դերանունները օգտագործում ենք ավելի շեշտելու համար, ասենք, այն ինչը մեզ է պատկանում կամ մեր անձը, օրինակ, moi, ես կամ իմը, moi-ն ավելի հայերենում թարգմանում ենք էլի ես, հա, բայց
Մուաների թարգմանում ենք ես, բայց ավելի ոնց ասեմ, շեշտված ձևով, c'est moi, դա ես եմ արել, c'est moi qui est là, ես եմ, ավելի շեշտում ենք մեր անձը տվյալ պարագայում, donc ունենք je, ես, և ունենք moi, ես, որը շեշտված տարբերակն է, donc, je, tu, il, elle, nous, vous, il, elle, դրանք սովորական կփորձեմ անպայման Էստեր ջան եթերը պահպանել, իրոք շատ եմ ուզում պահպանեմ, չեմ խփում, առաջին եթերն է, որ անում եմ Ինստագրամում, դուք պետք է տեսնեմ կարողանում, թե չէ, հուսով եմ Դավիթը ինձ կօգնի, չէ Դավ, հուսով եմ Դավիթը ինձ կօգնի եթերը պահպանել, դե հիմա չէ, Դավ հիմա չեմ յարի հիմա, կօգնի ինձ եթերը պահպանել ու դուքուր կպահպանեմ և ոչ միայն այստեղ, այլ նաև Facebook-յան մեր էջում էլ կկարողանաք տեսնել։ Voilà, donc, ուրեմն անցնանք մեր անձնական դերանուններին, revenons à nos moutons, վերադառնանք մեր ոչխարներին, revenons à nos moutons, ոնց որ ասում են ֆրանսիացիները։ Donc, ուրեմն խոսում էինք անձնական դերանուններից, je, tu, il, elle, ես, դու, նա, և je, tu, il, elle, nous, vous, ah bah oui, j'ai pas dit, nous, vous, il, elle, մենք, դուք, նրանք, voilà, շեշտված անձնական դերանուններն են, երեխեք ջան, ուշադիր, շեշտված անձնական դերանուններն են, Հայկո ջան, սիրով, հուսով եմ օգտակար կլինեն իմ օնլայն դասընթացները, moi, ես, toi, lui, elle, մի հատ էլ եմ ասում, moi, ես նորից, toi, դու, lui, նա, բայց տղայի համար, elle-ը մնում է անփոփոխ, okay, հիմա նայեք, մի հատ էլ եմ ասում, երեխեք ջան, ուշադիր խնդրում եմ, je, tu, il, elle, հիմա հլը եզակի, առայժմ մենակ եզակի մասին ենք խոսում, հետո կանցնենք հոգնակին, okay, հիմա կգրեմ Վիկա ջան, donc ունենք, je-ն, որ դառնում է, ես կփորձեմ ուրբաթ օրը աշխատանքից տեղից մտնել, որ այնտեղ գրատախտակ ունենամ ու վրան կարողանամ գրեմ, սենց բան չանենք, tu դուք կարողանաք արտագրեք, tu դառնում է toi, voilà, il դառնում է lui, և elle մնում է անփոփոխ, elle, voilà, je-ն դառնում է moi, c'est moi, դա ես եմ, կամ c'est à moi, դա իմն է, տեսեք, հիշում եք, ես մի պուճուրիկ առաջ ձեզ խոսում էի դ բացառական հոլովի մասին, նայք, ունեինք ուրեմն դ բացառական հոլովը, հիշում եք, որ je suis de Paris, Փարիզից եմ, խնդրեմ Վիկա ջան, հիմա նայք, եթե եկեք մի հատ փորձենք, տեսեք, օգտագործենք, նայք, նախադասություն եմ կազմում, որ օգտագործում եմ նաև մեր այս անձնական դերանունները մեջը, տեսեք, je, վայ, ինչ է ուզում ասել, մոռացա, c'est moi, ça ես եմ, c'est à moi, դա իմն է, c'est de moi, դա ինձանից է, պատկերացրեցիք, ինչ եմ ասում, տեսեք, non, je-ն դառնում է moi, այդ 74, չգիտեմ ինչ նկատի ուներ, որ գրել ես je moi, բայց je-ն դառնում է moi, տեսեք, c'est moi, սա ես եմ, c'est à moi, սա իմն է, c'est à moi, սա իմն է, c'est de moi, սա ինձանից է, c'est, ոնց ասեմ, c'est de moi, en fait, որ, չգիտեմ, սա ինձանից է, ասենք, որ, սա սենց սիրուն է, c'est de moi, դա ինձանից է, c'est de moi, c'est à moi, դա իմն է,
Par exemple, cette feuille, այս թուղթը, c'est à moi, սա ինձանից է, կամ ասենք մի հաճելի հոտ ա գալիս, ինձ ասում են, այս ինչ հաճելի հոտ ա գալիս, ասում եմ, oui, c'est de moi, ինձանից ա գալիս, donc du coup կարող ենք նաև այդ տարբերակով օգտագործել, դն, մեր նորից մնում ենք ինձանից, տեսակ այդ բացառական հոլովը որտեղ պետք է կա, որ ասում էի այն ժամանակ, ուրեմն, ունենք je, tu, il, elle, nous, vous, il, elle, որոնք մի քիչ վերևում գրել եմ, սովորական անձնական դերանուններ են։ Հիմա Դավիթը ինձ հուշում է, որ ունենք նաև un անձնական դերանունը, on, հիմա գրեմ տեսեք, on, սա երրորդ անդեմ անձնական դերանունն է, այսինքն on-ը մի քիչ ավելի կխառնի, էլի ձեզ եկեք, մենք Դավիթին չլսենք, որտեղ մի քիչ էսի ձեզ ավելի խառնելու է, on-ի մասին մոռացեք։ C'est à moi ça իմն է, բայց սեն ճիշտ չես գրեմ, էլի ջաննայի, սեն էսպես է գրվում։ C'est à moi, այ վրա շեշտով ուղակի հիմա հեռախոսիս մեջ ես այդ շեշտը չունեմ, որն դու անճիշտ ես գրել, սեն ես սխալ գրել, էլի ջան, տեսեք, c'est à moi, այսպես է գրվում, c'est à moi, սա իմն է, voilà, այո, երեխեք ջան, ասել եմ, չէ, որ դեզ ասել եմ երեխեք ջան, որովհետև սովորություն է, դաստավիճ երեխեք ջանով խոսել է, հիմա ինձ ասեք, ինչ ենք անում, մի հատ էլ կրկնենք, թե առաջ անցնեմ, որովհետև ես կուզեի, որ մենք առաջ անցնենք ու մի քիչ էլ բառեր սովորենք, voilà, donc սպասում եմ, որ դուք ինձ ասեք, ինչ եք ուզում, alors, աղջիկս եկել է խանգարում է, limite, ինչ ասեմ, merci Hélène, non mais il y a des trucs dans la cuisine, on va voir, sinon le deuxième, ouais. Էսա, տանից լայվ անելը, անընդհատ մտնում են խանգարում են, ինձ շատ կներեք, donc voilà, առաջ գնացինք, okay, գնացինք առաջ, ուրեմն, եկեք ուզում եմ, որ մենք այսօր սովորենք ևս մի քանի բառեր, ևս մի քանի բառեր էի մեզ համար հանել, որ մենք կարողանանք սովորել, ուրեմն, հարց ենք սովորում, հիմա, comment, մեկը գրել է կրկնենք, մեկը գրել է առաջ անցնենք, բոն, դուք քանի որ առաջ անցնենքները մի քիչ շատ է, ով է գրել մի քիչ, այդա ջան, քանի որ առաջ գնանքները մի քիչ բանա, մի քիչ ավելի շատ է, առաջ անցնեմ, դուք հուսով եմ հետո ձայնագրությունը կկարողանաք նայել և բան կանեք, կբանանեք, ուրեմն դուք այսօր հիմա մենք կսովորենք ևս կփորձեմ մի 4 բառը սովորենք, հա, 4-5 բառ կսովորենք կարտասանելով, որից հետո շատ կուզեմ միանամ ձեզ, մի հատ տեսնեմ ոնց եք ընկալել, հա, մի հատ հարցերի միջոցով մի քանի հոգու փորձենք միանանք, տեսնենք ոնց եք ընկալել, donc ուրեմն comment, շատ լավ ես գրել, Խորեն ջան, merci, Խորեն կամ Սրբուհի, չգիտեմ, մեկ գրեք էլի Խորենա, թե Սրբուհին է, որ իմանամ Խորեն ասեմ, թե Սրբուհի, donc ուրեմն, comment շատ ճիշտ ես գրել, շատ ճիշտ է գրել Խորենը կամ Սրբուհին, comment նշանակում է ինչպես, donc, comment s'appelle-t-il, ինչպես է կոչվում, ինչպես է նրա անունը, comment t'appelles-tu, ինչպես է քո անունը, comment, Սրբուհի, ուրախ եմ Սրբուհի ջան, շնորհակալ եմ, ուրեմն, comment, ինչպես, comment je peux aller à la gare, ինչպես կարող եմ գնալ կայարան, comment je peux faire, ինչպես կարող եմ անել, comment, ինչպես, հաջորդ բառը, s'appeler, կոչվել, s'appeler, կոչվել, որը մենք արդեն օգտագործեցինք, երբ որ ես ներկայանում էի, որ ասում էի je m'appelle Ali, ուրեմն, s'appeler ինքը կրավորական սեռի բայ է, մենք ունենք s'appeler նաև appeler տարբերակը, David, s'il te plaît, tu fais le bruit là, s'appeler տարբերակը,
Comment je peux aller à la gare? Oui, très bien, մենակ P-ի վերջում X ավելացրեք։ Ուրեմն, սապլեն ասում էի, կրավորական ցեղի բայա։ Մենք ունենք սապլե եւ ապլե։ Սապլե դա կոչվել, իսկ ապլե դա կանչել կամ կոչել։ Ուրեմն, մենք երբ որ ներկայանում ենք, օգտագործում ենք կրավորական սեռի տարբերակը։ Parfait, Նելի ջան, s'appeler, կոչվել։ Այսինքն խոնարհում ենք կրավորական սեռի, այլ ոնց որ մեզ հիմա Նելին գրել է, s'appeler տարբերակը։ Կոչվել, je m'appelle։ Ու խոնարհելու ժամանակ, երբ որ մենք խոնարհում ենք s'appeler բայը, կրավորական սեռի բոլոր բայերի s-ն ամեն անձնական դերանունի հետ կրկնվում է։ Այսինքն, նայեք, je m'appelle, s-ն դառնում է m, այսինքն կրկնվում է, դառնում է m անշեշտ անձնական։ Je m'appelle, tu t'appelles, դու, այսինքն եթե ես հայերեն կոպիտ թարգմանեմ, դառնում է Parfait, Սրբոյի ջան, շատ ճիշտ ես գրել։ Je m'appelle, նայեք, եթե ես կոպիտ թարգմանեմ, դառնում է ես ինձ կոչում եմ Ալին։ Je m'appelle Aline, ես ինքս ինձ կոչում եմ Ալինա, ես ինքս ինձ ասում եմ Ալինա, պատկերացրեցիք, կոպիտ թարգմանություն տենց ակալի, որ տենց ավելի հեշտ տպավորվի, էլի։ Tu t'appelles, il s'appelle, nous appelons, մենք մեզ կոչում ենք, ասենք, nous appelons Ծիրանի, մենք մեզ կոչում ենք Ծիրանի։ Vous appelez, դուք ձեզ կոչում եք, ձեր անունն է։ Il s'appelle, ուրեմն, բայը, parfait, tu t'appelles, Սրբոյի ջան, շատ լավ ես գրել։ Je m'appelle Aline, ես իմ անունն է Ալինը, je m'appelle, tu t'appelles Նելի ջան, վերջում S-ով, խնդրում եմ։ Մեկ էլ մի հատ խոնարհելու ժամանակ երկու L-ը գրվում, երկու P, երկու L, Սրբոյի ջան կներես չէի նկատել, որ մի L ես գրել։ Donc, je m'appelle, tu t'appelles, իմ անունն է, քո անունն է, il s'appelle, նրա անունն է։ Nous appelons, մեր անունն է, vous appelez, ձեր անունն է, il s'appelle, նրանց անունն է։ Այդ էլ մեր appelé բայը։ Ուրեմն, մի հատ էլ ենք հիշում, որ s'appeler-ն ինքը կրավորական ցեռի բայ է, այդ s մասնիկը ամեն անգամ անձնական դերանունի հետ կրկնվում է, նույնանումա, voilà. Je me, vous appelez, ouais, mais Միլի ջան չեմ կարող ասեմ, je m'appelle madame, vous appelez վերջում z-ով, Aline, il s'appelle, parfait, Սրբոյի ջան, շատ լավ է, vous appelez երկու l, մեկ էլ ez վերջում, Միլի ջան, donc, ուրեմն, ապլենել արեցինք, habiter, ապրել, առաջին սեռի բայա, habiter, ապրել, ուրեմն եկեք մի հատ նորից կենտրոնանանք բառերի վրա, comment, ինչպես, s'appeler, կոչվել, հիմա habiter, ապրել, j'habite, Poissy, j'habite, Poissy, habiter, շատ լավ Սրբոյի ջան, ապրես, habiter, ապրել, j'habite, Poissy, ես ապրում եմ Poissy-ում, j'habite, Poissy, habiter, voilà, խոնարհումները հետո բայերի, մենք մի քիչ ավելի ուշ կսովորենք, որտեղ ինձ թվում է, եթե ես հիմա բացատրեմ առաջին խմբի բայերի խոնարհում կամ երկրորդ խմբի բայերի խոնարհում, խնդիր չի բնականաբար բացատրելը, բայց իրոք ինձ թվում է կարող է մի քիչ շատ լինի, մի քիչ դժվարամարսելի լինի էլի ձեր համար։ Donc, ուրեմն, comment, ինչպես, s'appeler, կոչվել, հա, անունը, habiter, ապրել, parler, չորրորդ բառը, parler, խոսել, j'habite à Strasbourg, parfait, կարող ես նաև Նելի ջան ասել, j'habite Strasbourg, ça passe aussi, tu habites Poissy, parfait, ես ապրում եմ, դու ապրում ես Poissy-ում, très bien,
c'est très bien. Donc, hajord baye, parler, je parle, yes խոսում voilà, tu parles, դու խոսում parler, խոսել, սովորական խոսելը, առաջին խմբի սովորական բայ է, առանց ինչ-որ մի բարդությունների ու voilà, ոնց որ abiten մի քիչ հաշի բանը կա, voilà. Ուրիշ բառ, employé, աշխատակից, կա employé, եկեք աշխատակից որպես նայենք, հա, employé, je suis employé, այսինքն ես ինչ են ասում à Paris, ինչ են ասում à Paris, Փարիզում, այսինքն ան Վիկա ջան, ցույց է տալիս ուղղություն, j'habite à Paris, ես ապրում եմ Փարիզում, j'habite à Strasbourg, ես ապրում եմ Ստրասբուրգում, մեր ան ցույց է տալիս ուղղություն, իսկ դն ցույց է տալիս հեռավորություն, կարողացա հասկացեք ինչ եմ ուզում ասեմ, j'habite à Paris, ես ապրում եմ Փարիզում, ես Փարիզի մեջ եմ ապրում, տեղը ցույց տալիս եւ ուղղությունը ցույց տալիս, իսկ je suis de Paris, ես Փարիզից եմ, նախադասությունների տարբերությունը ինձ թվում է պատկերացրեցիք, չէ, donc ուրեմն j'habite à Paris, ան ցույց է տալիս ուղղություն մեջը տեղում, դն ցույց է տալիս բացառական հոլովը, դպրոցից, Փարիզից, je suis de Paris, ես Փարիզից եմ, ուղեղումս դպրոցի նախադասություններ je vais à l'école, դրա համար դպրոց ասեցի, այո, որտեղիցի դեպքում օգտագործում ենք դ, իսկ որտեղի դեպքում օգտագործում ենք ան, j'habite à Caen, voilà, et j'habite à Paris, j'habite à Nantes, j'habite à Montpellier, voilà. Mais je suis de Caen, je suis de Paris, yes, Փարիզից եմ, պատկերացրիք, Վիկա ջան կարողացա բացատրեմ հասկացար, մի հատ խնդրում եմ գրի, որ իմանամ առաջանցնեմ հաջորդ բառին, donc, ասենք մինչև Վիկան մեզ մի հատ կգրի, կարողացանք Վիկային բացատրենք թե չէ ու անցնենք առաջ, խնդրում եմ երեխեք ջան ժամին հետևեք, որ կարողանամ մի ժամ հետո enregistré անեմ լավ, հանգարց չլինի, որ կորցնենք live-ը, լավ չի լինի, donc, employé, Վիկայի պատասխանը չեմ տեսնում, հուսով եմ, վայ, չլսեցի, անջատվել էր, Վիկա ջան, նորից ասեմ, մնացել է 26 վայրկյան, ես մի հատ արագ դուրս գամ ու նորից կգամ, լավ, դուք արագ հիմա գալիս եմ,